երեք հայլ լրագրողներից մեկը հրապարակային լուրջ մեղադրանքներ հասցրեց Նիկոլ Փաշինյանին և իր թիմին, հայտնելով այն մասին, որ նա տեղյակ է եղել, որ այս իրավիճակից, պատերազմից և նա ծրագրավորված կերպով հանձնել է Արցախը, ադրբեջանցիներին նա նաև իր հրապարակային ելույթում հայտարարեց, որ դա նաև մեծ զոհերի գնով նա համաձայնվել է այդ գործողությունը իրականացնել, որովհետև այլ կերպ չէր ստացվի, որովհետև այլ կերպ հնարավոր չէ, սա մեղադրանքներ են հրապարակային հնչած, դա մենք յուրաքանչյուրս մեր մեջ նաև այդ կասկածները ունեցել ենք, բայց այսօր արդեն հրապարակային մեղադրանք է հնչեցվում։ Այդ առումով ձեր հարցի հետ կապված Ռուսաստանի վերաբերմունքը մեր նկատմամբ, Ռուսաստանը պարզ ընկալել է այս իրավիճակը, հասկացել է, որ ներքին Հայաստանում գործում է ներքին թշնամություն, ներքին թշնամական մի համակարգ, որը պատրաստ է զիջել իր ազգային շահը հանուն կեղծ գաղափարների, որոնք որ ի վերջո տանելու էին Հայաստանի կործանմանը, և օգտվելով այդ ներքին թշնամու գործողություններից կամ պատրաստակամությունից, նա հենց այդ թշնամիների միջոցով իրականացրեց իր ծրագիրը, որը այլ պարագայում պարզապես հնարավոր չէր ունենալու իրականացնել, և պաստորեն հայ տականքի շնորհիվ նա իրականացրեց իր ռուս-թուրքական ծրագրի մասը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։